փոխադրամիջոց թե շքեղության ու հարստության խորհրդանիշ, քաղաք ջրի վրա։ Սա A Lure of the Seas, ծովերի գրավչությունն է, ամենաթանկ ու ամենամեծ 3 զբոսանավերից մեկն աշխարում։ 1.4 միլիարդ դոլար եւ Ֆինլանդիայի նավաշինական գործարանում իր անհավանական մեծությամբ ու ճոխությամբ վերխոյացավ համաշխարային կարգի նոր զբոսանավը, որը ստացավ ծովերի գրավչություն անունը։ Օազիս դասի զբոսանավը պատկանում է Royal Caribbean International ընկերությանը, արժեցել է 1.4 միլիարդ դոլար, դուրս գալու առաջին իսկ պահից դառնալով աշխարհի ամենաթանկարժեք ու ամենամեծ զբոսանավը։ 362 մետր երկարություն, 72 մետր բարձրություն, 6780 հյուր, 2200 անձնակազմ, 18 տախտակամած, ավելի քան 12000 բույս ու ծառ, 25 ռեստորան, զիփլայն, լողավազաններ, թատրոններ, բասկետբոլի դաշտ, մագլցման պատեր, առևտրաժամանցային կենտրոն, հանգստի գոտիներ։ A Lure of the Seas, զվարճանքներով ու ճոխություններով լի ճամփորդություն, որի նվազագույն արժեքը մեկ անձի համար 300 դոլար է։